100 փաստ Հայաստանի մասին վարչապետը 2020-ի առաջին ասուլիսը սկսել է թվեր հրապարակելով։ Արդյոք հեղաշրջման փորձի եղել է, Շանթի հարցը Նիկոլ Փաշինյանին։ Զինծառայողներից մեկի վնասվածքը ծանր է, Տոնոյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Ազգային ժողովի հերթական նստաշրջանի աշխատանքները մեկնարկեցին լարված մթնոլորտում, Շանթնյուզը ամփոփել է խորհրդարանական շաբաթը։ Ինչպես են վերաբերվում Շիրակի պետական համալսարանում կրթության մասին նոր օրենքին, քննարկում նախարարի մասնակցությամբ։ Ավելի քան 2 տասնյակ զոհ Թուրքիայի արևելքում հզոր երկրաշարժ է գրանցվել։ Կորոնավիրուսը շարունակում է տարածվել, Չինաստանում զոհերի թիվը գերազանցել է 40-ը։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, այսօր տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հերթական ասուլիսը, որ այս անգամ անցկացվում էր Կապանում։ Սա Փաշինյանի երկրորդ մարզային ասուլիսն էր և 6-րդը իր պաշտոնավարման ընթացքում։ Ասուլիսը տևել է շուրջ 5 ժամ, ավանդույթի համաձայն վարչապետը ասուլիսը սկսել է 100 փաստի թվարկմամբ։ Փաստ համար 4-րդ 2020 թվականի պետական բյուջեով շուրջ 13%-ով ավելացել են սոցիալական նշանակության և մարդկային կապիտալի զարգացման ուղված հատկացումները, մասնավորապես սոցիալական պաշտպանության ոլորտին ուղղվող ծախսերը 2017-ի համեմատ ավելացել են 20%-ով, 2018-ի համեմատ 18%-ով, 2019-ի համեմատ 11%-ով, կազմելով 492 միլիարդ դրամ։ Առողջապահության ոլորտին ուղղվող ծախսերը 2017-ի համեմատ ավելացել են 37%-ով, 2018-ի համեմատ 43%-ով, 2019-ի համեմատ 24%-ով, կազմելով 113.7 միլիարդ դրամ։ Կրթության ոլորտին ուղղվող ծախսերը 2017-ի համեմատ ավելացել են 30%-ով, 2018-ի համեմատ 32%-ով, 2019-ի համեմատ 14%-ով, կազմելով 161.1 միլիարդ դրամ։ Փաստ համար 5-րդ 2020 թվականին տնտեսական հարաբերություններին ուղղվող բյուջետային ֆինանսավորումը 2017-ի համեմատ ավելացել է 51%-ով, 2018-ի համեմատ 74%-ով, 2019-ի համեմատ 47%-ով, կազմելով 195.4 միլիարդ դրամ։ Բնակարանային շինարարության ուղղվող ֆինանսավորումը 2017-ի համեմատ ավելացել է 82%-ով, 2018-ի համեմատ 2 անգամ, 2019-ի համեմատ 27%-ով և կազմում է 22.9 միլիարդ դրամ։ Փաստ համար 6. 2020 թվականին բյուջեով ճանապարհաշինության ուղղվող ֆինանսավորումը 2017-ի համեմատ ավելացել է 64%-ով, 2018-ի համեմատ 104%-ով, 2019-ի համեմատ 91%-ով, կազմելով 110.2 միլիարդ դրամ։ Ի թիվս ճանապարհների կառուցման և բարեկարգման համար նախատեսվող միջոցների հյուսիս-հարավ ծրագրի շարունակման համար 2020-ին նախատեսվում է հատկացնել 25.9 միլիարդ դրամ, 2.4 անգամ ավել, քան 2019-ին, 66%-ով ավել, քան 2018-ին և 22%-ով ավել, քան 2017-ին։ Գյումրու քաղաքային ճանապարհների վերականգնման համար 2020 թվականին հատկացվելու է 9.4 միլիարդ դրամ, գրեթե 3 անգամ ավել, քան 2019 թվականին։ Փաստ համար 7-րդ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների առջև 1989 թվականից ձգվող կառավարության պարտավորության ամբողջական իրականացման նպատակով 2020-ի բյուջեում այս ուղղությամբ հատկացվող գումարները ավելի քան 6 անգամ ավելացել են և 2020 թվականին բնակարանների խնդրի վերջնական լուծման համար նախատեսվում է հատկացնել ևս 3 միլիարդ դրամ։ Արդյունքում 2020-ին կլուծվի 453 ընտանիքների բնակարանի խնդիրը։ Նախկինում յուրաքանչյուր տարի բնակարանով ապահովել է միջինը 40-45 աղետից տուժած ընտանիք, այսինքն 10 անգամ ավելանում է այդ ծավալը։ Փաստ համար 8-րդ, արդեն 19 թվականին կատարված հետ կապված, աղետի գոտու 227 ընտանիքների բնակարանային խնդիրները կլուծվեն բնակարանների գնման վկայագրեր տրամադրելու միջոցով, որի համար կառավարությունը 2019 թվականին հատկացրել է 1.3 միլիարդ դրամ։ Սա իմիջայլոց բյուջեի հավելյալ եկամուտներից գոյացած գեներացված միջոցների հաշվին։ Փաստ համար 9-րդ
2020 թվականի բյուջեում պաշտպանության նախարարությանը հատկացվել է 307 միլիարդ դրամ, որը 2018 թվականի փաստացի ցուցանիշը գերազանցում է 28% կամ 66 միլիարդ դրամով, իսկ 2017-ի փաստացի համեմատ ավել է մոտ 4.5%։ 2018-ի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ձեռք է բերել տեսանելի ժամանակահատվածի համար աննախադեպ քանակի զենք զինամթերք, Su-30SM բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ, Tor-M2KM և ASA-AK հակաօդային պաշտպանության համալիրներ։ Զինված ուժերը համալրվել են հրետանային միջոցներով, զենիթային կայանքներով, հրաձգային զենքերով, զինամթերքով, 310 միավոր ավտոմոբիլային տեխնիկայով։ Իրականացվել են տարբեր տեսակի սպառազինության նմուշի փորձարկումներ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փակել է 80-ականների զենքերի ամոթալի էջը, որովհետև ձեռք բերված սպառազինությունը կամ 2019 թվականի արտադրության է, կամ ընդհանրապես չօգտագործված, այսինքն գործարանային վիճակում։ Վարչապետին հարց տալու հնարավորությունն առաջինը տրվել է Շանթ հեռուստաընկերությանը։ Իմ գործընկեր Արփի Սուքիասյանը հարցրել է հարցազրույցներից մեկի ժամանակ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հնչեցրած մտքին պետական հեղաշրջման փորձի կանխման մասին։ Հարգելի գործընկերներ, ուրեմն Արմեն Գրիգորյանի հայտարարության դեպքում մենք գործ ունենք ժամանակակից լրատվության մի ֆենոմենի հետ, որը կոչվում է վերնագրային ընթերցում։ Այսինքն մարդիկ սովորաբար ոչ թե նյութն են կարդում եւ ընկալում, այլ դրա վերնագիրը։ Այն Արմեն Գրիգորյանը հենց կոնկրետ այդպիսի հայտարարություն չի արել։ Արմեն Գրիգորյանը արել է, տվել է ձևակերպումներ, որոնք լրագրողին բերել են այդպիսի եզրակացության։ Սրանք տարբեր բաներ են։ Եվ հետեւաբար ես ուզում եմ ասել հետեւյալը, որ ես շատ կարևոր եմ համարում այդ հարցի պարզաբանումը, ընդ որում շնորհակալ եմ հարցի համար, որովհետև գիտեք, օրինակ հեղաշրջում, պետական հեղաշրջում, պատերազմ եւ այս կարգի հասկացությունները ժամանակի ընթացքում շատ լուրջ փոփոխություններ են կրում։ Օրինակ ժամանակակից աշխարհում կա տերմին հիբրիդային պատերազմ, որի ամբողջ իմաստը այն է, որ ինքը իրականում պատերազմ ընթանում է, բայց այդ պատերազմը ոչ մեկ չեն նկատում եւ իրականում պատերազմ այն պարամետրերով չկա։ Հիմա եթե Արմեն Գրիգորյանի հայտարարությունները այսպես ճշգրիտ ձևակերպենք կամ փորձենք դա մեկնաբանել, կարող ենք մեկնաբանել դա որպես հիբրիդային ինչ-որ մի երևույթի նկարագրություն։ Եվ եթե այդպես ձևակերպենք, կարող ենք նաև դա անվանել հիբրիդային հեղաշրջման, հիբրիդային նախապատրաստություններ։ Հիբրիդային նախապատրաստություններ, եւ հիմա մենք կարող ենք դրա մասին խոսել, որովհետեւ այդ պրոցեսը լիարժեք եւ վերջնականորեն պարտված է եւ ճախջախված։ Հիմա ի՞նչ նկատի ունենք հիբրիդային այդ պրոցեսներ ասելու։ Օրինակ այդ պրոցեսի անբաժանելի մասը այն, որ տասնյակ միլիոնավոր դոլարներ են ծախսվում լրատվամիջոցներով եւ սոցիալական ցանցերով Հայաստանի ղեկավարի, նրա ընտանիքի անդամների, բարձրաստիճան պաշտոնյաների մասին սուտ տեղեկություններ տարածելու համար։ Եվ ընդ որում դա արվում է ներգրավելով քրեական աշխարհը, տարբեր ուժեր, կոռումպացված դեմքերի։ Եվ ինչու հեղաշրջման, հեղաշրջում բառը այս պրոցեսի մեջ տեղավորվում է, որովհետև հնդացած այդ պրոցեսի մեջ ներգրավում են նաև գործող պաշտոնյաներ, որոնք լինելով իշխանության ներսում, գործում են ընդդեմ իշխանության։ Եվ ընդ որում գործում են, դրա մեջ ներգրաված են լինում նախկին պաշտոնյաներ, դրա մեջ ներգրաված են լինում դատական համակարգի որոշ ներկայացուցիչներ։ Ընդ որում մի ժամանակ կար, որ ես մտածում էի, որ ոչ դատական համակարգն է ներգրաված այդ պրոցեսի մեջ, բայց փառք Աստծո ժամանակը ցույց տվեց, որ ոչ ամենևին այդպես չէ, ընդամենը առանձին փոքր խմբեր դատական համակարգի։ Սահմանադրական դատարանը կոնկրետ պաշտոն օկուպացրած որոշ պաշտոնյաներ,
որոնք փորձել են սահմանադրական դատանի մյուս անդամներին նույնպես ներգրավել այդ պրոցեսի մեջ։ Բայց ես ուրախ եմ արձանագրել, որ կարծես թե սահմանադրական դատարանի անդամների 80% այդ պրոցեսի մեջ չի ներգրավել։ Հիմա մենակ չասեք ինձ, տվեք անուններ, որովհետև ես տվեցի անուններ։ Ես տվեցի անուններ, ուղղակի թույլ տվեք ինձ կոնկրետ անուն ազգանուններ արտասանելու տհաճությունից ազատել։ Պաշտպանության նախարար Դավիթ Տնոյանը խոսել է նախորդային վիրավորված պաշտպանության բանակի զինծառայողների առողջական վիճակի մասին։ Իշեցնենք, որ 3 պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում դեռևս չպարզված հանգամանքներում հրազենային վնասվածք էին ստացել պաշտպանության բանակի 2 զինծառայողներ։ Պարկասո ճունենք զո իարկե մեկ զինծառայողի, որը որ ինքն իր վրա է կրակել, ունի որոշակի առողջության հետ կապված հիմա անհամատեղելի որոշակի վիրավորում, բայց մեր բժիշկները անում են ամեն ինչ, որպեսզի փրկեն։ Շուտով կտեղափոխվի Երևան։ Մեկի վիճակը կայուն ծաները, մյուսը ունի թեթև վիրավորում։ Պաշտպանության նախարարությունը անում է ամեն ինչ, եւ ոչ միայն պաշտպանության նախարարությունը, եւ պաշտպանական բանակի հրամանատարությունը, որպեսզի այդ հնարավորինս նվազեցվեն այդպիսի դեպքերը, հնարավորինս, բայց լինում են անկախատեսելի որոշ արարքներ։ Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը չի բացառել Միացյալ Նահանգների հետ բանակցությունների հավանականությունը, նույնիսկ իրանցի գեներալ Ղասեմ Սոլեյմանի իսպանությունից հետո, եթե Վաշինգտոնը փոխի իր քաղաքական կուրսը և կասեցնի Թեհրանի դեմ սահմանված պատժամիջոցները։ Դեր Շպիգելին տված հարցազրույցում նախարարը ասել է, երբեք չեմ բացառում այն հավանականությունը, որ մարդիկ կփոխեն իրենց մոտեցումը և կընդունեն իրականությունը։ Մեզ համար կարևոր չէ, թե ով է ղեկավարում Սպիտակ տունը, կարևոր է այն, թե ինչպես են նրանք իրենց պահում։ Թրամփի վարչակազմը կարող է ուղղել իրանցյալը, կասեցնել պատժամիջոցները և վերադառնալ բանակցությունների սեղանին։ Միացյալ Նահանգների և Իրանի հարաբերությունների ավելի սրվել էին այս տարվա սկզբին, երբ ամերիկյան հատուկ գործողության հետևանքով սպանվել էր իրանցի գեներալ Սոլեյմանին։ Ի պատասխան Իրանը հրտիռներ էր արձակել Իրաքում Միացյալ Նահանգների ռազմաբազաների ուղղությամբ։ Իրաքում շարունակվում են հակակառավարական բողոքի զանգվածային ակցիաները, դրանք այս անգամ նույնպես ուղեկցվել են անվտանգության ուժերի հետ բախումներով։ Մայրաքաղաք Բաղդադում բախումներ են տեղի ունեցել այն բանից հետո, երբ անվտանգության ուժերը սկսել են հերացնել ցուցարարների կողմից դրված արգելապատնեշները։ Նրանք ցույցերը ցրելու և ճանապարհները բացելու համար կիրառել են մարտական փամփուշտներ և արցունքաբեր գազ, լրատվամիջոցների փոխանցումը կան զոհեր։ Հակակառավարական ցույցերը Իրաքում սկսվել են անցած տարվա հոկտեմբերից, ցուցարարները բողոքում են երկրում տիրող սոցիալական պայմաններից, կոռուպցիայից և գործազրկությունից։ Ցույցերի ընթացքում զոհվել է ավելի քան 450 մարդ։ Նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է Պաղեստինի ազգային իշխանության նախագահ Մահմուդ Աբասի հետ։ Հայաստանի նախագահը իր երախտագիտությունն է հայտնել Պաղեստինի ազգային իշխանության նախագահին, կառավարությանը, այն ամենի համար, ինչը նրանք անում են հայ եկեղեցու համար։ Նա նշել է, որ Սուրբ Ծննդյան տաճարի հայ առաքելական եկեղեցու կողմից տնօրին ողատվածը ոչ միայն պատմության, քրիստոնեության մաս է, այլև Հայաստանի մաս, հայ մշակույթի, ժառանգության մաս և ամենակարևորը հայ եկեղեցու մասն է։ Նախագահը կնոջ Նունե Սարգսյանի հետ նաև այցելել է Բեթլեհեմի Սուրբ Ծննդյան տաճար, նրանք ունկնդրել են հայ հոգևորականների կատարած շարականը և նրանց հետ միասին աղոթել։ Նախագահ Սարգսյանի խոսքով ամեն ինչ պետք է անել Սուրբ Էջմիածին և Երուսաղեմ կապն ավելի խորացնելու համար։ Շիրակի պետական համալսարանում անցկացվել է բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծի քննարկում, որին ներկա է եղել նաև նախարար Արայիկ Հարությունյանը։ Բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծի մարզային քննարկումը Շիրակի պետական համալսարանում որպես այդպիսին առաջինն էր։ Բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծի քննարկմանը Գյումրիի բուհերի ուսանողների ուսանողությանը նախարարը նախ ներկայացրեց այն կարևոր դրույթները, որոնք բուհերում կրթության որակի բարձրացման են միտված։ Նախարարը կարևորում է բարձրագույն ուսումնական հաստատություններում լիարժեք հետազոտական գործունեության զբաղվելու հնարավորության ստեղծումը։ Մենք ուզում ենք նաև
հետազոտություն է բերել բուհական դաշտ և զգալի մեծացնում ենք հետազոտական ինստիտուտների հնարավորությունները այս առումով և ունենք մոդելներ այսօր արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Հետազոտական գործառույթի լիարժեք իրականացումից բացի կրթական ծրագրերում փոփոխությունների անհրաժեշտություն կա։ Ըստ Արայիկ Հարությունյանի նախագծում առաջարկվող փոփոխությամբ ուսումնառության ավելի լայն հնարավորություններ են տրվում հերակա բաժիներում սովորող զուգահեռ աշխատող ուսանողներին։ Փոխարինում ենք հերակա ուսուցումը մասնավորապես այլ կազմակերպական ձևով և յուրաքանչյուր ուսանող իր անհատական մոտեցմամբ և անհատական պլանով կարող է իր ուսումնառությունը ավարտել։ Որակյալ կրթություն ստանալու համար նախատեսում է նաև փոխել կրթության ներկայիս երկաստիճան համակարգը երաստիճանով, այսինքն բուհերին տրվում է ասպիրանտուրայի կրթական ծրագիր իրականացնելու հնարավորություն։ Երաստիճան կրթական մոդելին անցնելուց բացի նախագիծը փոփոխություն է նախատեսում ընդունելության քննությունների գործընթացում, այս դեպքում բարձրացվելու է ավագ դպրոցների դերը, որտեղի շրջանավարտները կուտակած բալային միավորներով առանց ընդունելության քննությունների բուհեր ընդունվելու հնարավորություն կստանան։ Մենք պետք է այդ քննությունների իրականացման մեխանիզմը փոխենք ամբողջությամբ և ըստ էության իջեցնենք դպրոց քննությունների անցկացման այդ փուլերը և մենք ենթադրում ենք և ունենք տենց ծրագրեր, որ ավագ դպրոցում ուսումնառության 6 կիսամյակների ընթացքում աշակերտը իր նախընտրած մասնագիտության քննությունները հանձնի ըստ սեմեստրների և հավաքած բալերով արդեն կարողանա ընդունվել բուհեր։ Շիրակի պետական համալսարանի ուսանողներից մեկն էլ պաստառով էր եկել քննարկման, ուսանողին հետաքրքրում էր, թե ինչպես են նախագծի հեղինակները պատկերացնում օրենքի փոփոխությունների կիրառումը բուհերում, երբ շատ արատավոր երևույթներ դեռևս շարունակվում են։ Ուրեմն բոլոր մարդիկ, որոնք աշխատել են բուհերում ու մեղմ ասած իրականացրել են հակակրթական գործնեությունում, քաղաքականացրել են բուհեր, դուք գիտեք այդ ամենը, չթվարկեմ հերթով, իրանք դեռ շարունակում են աշխատել։ Որքան շատ են անարդարությունները, այնքան դու ավելի ուժեղ ես դառնում, այնքան քո խոսքը ավելի հղկված է դառնում, այնքան դու ձգտում ես ավելի համոզիչ լինես այն հանրույթի մեջ, որտեղ ուզում ես փոփոխություն անես։ Իմ ասած ուսանողն են հետևյալն է, ոչ միայն ձեր բուհում, այլ նաև մյուս բուհերում։ Դուխով դրեք խնդիրներ ձեր առաջ, մի վախեցեք, որ այդ խնդիրների լուծումը ժամանակատար է, դա պետք է անեք։ Իսկ ինչ պետք է անել Շիրակի պետական համալսարանում առկա խնդիրները կարգավորելու համար, այս հարցերին է նախարարը պատասխանեց լրագրողների հանդիպմանը։ ՇՊ-ի լուծարման մասին շրջանառվող խոսակցությունները իրականությանը չեն համապատասխանում, առաջիկայում բոլոր հարցերը կկարգավորվեն, նշում է նախարարը։ Շիրակի պետական համալսարանը ունենալու է լավագույն ճակատագիրը։ Ինչպես է, երկու անգամ չի հաջողվել ռեկտոր ընտրել, սա արդյոք խնդրահարույց չէ։ Խնդրահարույց է, բայց նորմալ գործընթացներ, որոնք բնորոշ են հետհեղափոխական շատ պետությունների, ուսումնասիրեք պատմությունը և կտեսնեք, որ դա նորմալ գործընթացներ, ամեն ինչ կհանդարտվի և կընտրվեն ռեկտորներ և օրենքը կաշխատի և կունենանք լավագույն գործընթացները բուհերում։ Անդրադառնալով բուհի ուսանողական խորհրդի ապօրինի գործունեության առնչվող հարցին, Արայիկ Հարությունյանը նշում է. «Խորհուրդը անկախ մարմին է, նախարությունը նոր ընտրություններ անցկացնելու պահանջ ներկայացնելու իրավասություն չունի»։ Դա բուհի ներքին կանոնակարգման հարցն է։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Այդ թեմաների կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այսքանն էր։